Սեպտեմբերի 17-ին տեղի ունեցավ քաղաքապետի թեկնածու Արթուր Լավրենտի Սարգսյանի նախընտրական քարոզարշավը։ Դահլիճը սպասվածից ավելի մարդաշատ էր։ Ներկաները բուռն ծափարությամբ դիմավորեցին իրենց թեկնածուին, նրա հետ կապելով իրենց հույսերը։ Արթուր Սարգսյանն առաջադրվել է քաղաքապետի թեկնածու երիտասարդների նախաձեռնությամբ, նրանց խնդրանքով։ Հետևաբար թեկնածուի շուրջ համախմբված են հիմնականում երիտասարդ ու կարող ուժերը, վերջիններս իրենց հույսը կապում են Արթուր Սարգսյանի հետ։ Եկել է մեր ժամանակը ապացուցելու, որ մենք երիտասարդներս կարող ուժենք, մենք ենք մեր երկրի տերը, մենք ենք Սիսիանը կանգուն պահողները։ Այսօր հավաքվել ենք համախոհ ու գաղափարակից ընկերներով ներկայացնելու մեր թեկնածուին Արթուր Լավրենտի Սարգսյանին։ Արթուր Սարգսյանի նախընտրական շտաբի պետ Ջիվան Մարկարյանը հավաստիացրեց ներկաներին, որ ոչ ոք չի փոշմանելու իր ծանրակշիռ քվենթալով Արթուր Սարգսյանի օգտին, որովհետև վերջինս արդարացնելու է բոլորի հույսերը։ Մենք թեկնածուին տալով բարձր քվե նրանից պահանջելու շատ բան կունենանք։ Ասենք, որ Արթուր Սարգսյանը կուսակցական չի, ինքը ոչ մի կուսակցության անդամ չի, սակայն ամսի 15-ին, այսինքն թույլատրություն ստանալուց հետո շտաբները բացելու, հանրապետական կուսակցությունը իր որոշումով տվեց իր համաձայնությունը պաշտպանելու Արթուր Սարգսյանին որպես Սյան քաղաքի քաղաքապետի թեկնածու։ Շնորհակալություն այդ։ Քաղաքի կյանքով մտահոգ երիտասարդները կոչ էին անում ընտրել նորը, գնալ դեպի փոփոխությունները, գեղեցիկ ու կարոցապատ Սիսիանը։ Ես բոլոր առումներով մեկն եմ ձեզանից և գիտեմ շատերի պրոբլեմները, քանի որ ապրում և աշխատում եմ շատերի նման և վստահաբար ասում եմ, Արթուր Սարգսյանը այն անհատականությունն է, ով կարևորում է թիմային աշխատանքը և համայնքային ակտիվ կյանքը։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում համախմբվել, ընտրել այնպիսի մարդու, ով ընտրվելուց հետո պետք է աշխատի հասարակության հետ, հասարակության համար։ Պաշտպանում եմ Արթուր Լավրենտի Սարգսյանի թեկնածությունը, առաջինը, որ նա երիտասարդ է, երկրորդ, որ իմ և իր անձնական զրույցից պարզ դարձավ, որ նա ցանկանում է տեսնել Սիսիանը կառուցապատված, բարգավաճված, գեղեցիկ և նաև օրինակ ծառայել հետագա տարիներին քաղաքապետի պաշտոնում նշանակված անձանց համար։ Մենք պետք է շատ ուշադիր լինենք և ընտրենք այն մարդուն, ով կարող է աշխուժացնել և գեղեցկացնել այն գեղեցիկ միջավայրը, որտեղ մենք ապրում ենք և պետք է ապրեն մեր սերունդները։ Որ եկել է սերնդափոխության ժամանակը, երիտասարդ գործիչների, նոր գաղափարների ժամանակը, եկել է մեր ժամանակը։ Արթուր Սարգսյանը հանդես եկավ մեր ժամանակը կարգախոսով։ Նա որդեգրել է Սիսիանցիների սպասելիքներն արդարացնելու, նրանց կյանքը բարելավելու պատգամը, խոստացավ ընտրվելու դեպքում լինել Սիսիանցու կողքին, չանտեսել նրա հոգսերը, զբաղվել քաղաքի խնդիրներով։ Մի սիրել եմ իմ Սիսիանը, իմ ծննդավայրը, ամենուր հպարտացել եմ, որ Սիսիանցի եմ։ Ես ուժ ունեմ համախմբելու բոլոր Սիսիանցիներին, կարող եմ ոգևորել առաջնորդներ երիտասարդներին, բոլոր կարող ուժերի հետ միասին առաջիկա մի քանի տարվա ընթացքում բարելավել Սիսիանցիների կյանքը։ Ես գնահատում եմ ինձ ատելու ձեր պատրաստականությունը, եկել է մեր ժամանակը։ Հոկտեմբերի 2-ին կայանալիք Սիսիանի համայնքի ղեկավարի և ավական ընտրությունների արդյունքներում ստանձնելու քաղաքի ղեկավարման պատասխանատվությունը։ Մենք հաղթելու ենք։ Հանդիպման վերջում ներկաները ուղևորվեցին դեպի Պանթեոն, հարգանքի տուրք մատուցելով զոհվածների հիշատակին։